Ուրեմն Faberlic ընկերության առավելություններն ու հնարավորությունները 25 ու ավել են ու յուրաքանչյուր մարդ պետք է տեղեկացված լինի այդ մասին։ Եվ դու որպես բիզնես պարտներ, ով եկել է հեռանկարային շատ գումարներ աշխատելու, որովհետև այստեղ եկամուտները անսահմանափակ են եւ քո թիմը կա, յուրաքանչյուր մարդ պետք է տեղեկացված լինի այդ մասին։ Դրանք ավելի հեշտորեն կդարձնեն քո բիզնեսի աճն ու զարգացումը եւ նաեւ խթան կհանդիսանան, որ դու քո կողքը համալրես այն մարդկանցով, ովքեր որ լուրջ տրամադրված ուզում են շատ գումար աշխատել։ Քանի որ ինչպես ասում ենք, այստեղ եկամուտները անսահմանափակ են եւ ինչքան աշխատես, այնքան շատ եկամուտ կստանաս։ Նախ առաջինը անվճար գրանցումն է անկերությունում, դա շատ մեծ առավելություն է, երբ որ մարդը ինքը անվճար կարողանում է միանալ պրոյեկտին ու իր սեփական ավանդական բիզնեսը սկսի։ Երկրորդը դրանք անվճար ուսուցումն է, որը որ իրականացվում է մասնագետների կողմից։ Մենք ունենք հսկայական վիդեոտեսադարաններ, աուդիոգրքեր, տարատեսակ ունենք, շատ հսկայական է մեր ուսուցման համակարգը, քանի որ մեր բիզնեսն էլ հենց ուսուցողական է, մենք այստեղ ցանցային մարքեթինգի մենեջերի մասնագիտություն ենք ձեռք բերում, իսկ դրա համար պետք է համատեղ սովորենք, բայց եկեք հասկանանք, որ միայն ոչ թե սովորենք, այլ համատեղ համ սովորենք, համ աշխատենք, որպեսզի մեր աշխատանքը մեզ արդյունք բերի։ Անվճար ուսուցում ձեր վերևի բոլոր նաստավնիկները պատրաստ են ձեզ օգնել իրենց խորհուրդներով ամեն առումով, եւ մոտիվացիոն, եւ գիտական, եւ տեխնիկական, այդ ամեն ինչը կարող եք տիրապետել, եթե միայն ցանկություն ունենաք։ Երրորդ խթանը, որ կարող ենք այսպես ոգևորված ոգեշնչված ասել, դրանք 20-ից 26% զեղչերն են, այսինքն երբ որ պրոմո կոդ է ձեռք բերում խորհրդատուն, ինքը արդեն իսկ ունենում է 20-ից 26% զեղչ ընկերության կողմից, նաև ապրանքատեսականին հնարավորություն է ստանում հենց անմիջապես արտադրողից գնի, զեղչված գներով, հենց ու նաև ամենակարևորագույններից մեկը, որ մեր պրոդուկտը էկոլոգիապես մաքուր է եւ էկոնոմ, այսինքն տեսեք ամբողջ մեր կենցաղը ողողված է, չէ՞, քիմիական նյութերով, անգամ սննդի մեջ մենք գիտենք, որ քիմիական նյութեր են պարունակում, բայց մեր պրոդուկտի մեջ ոչ մի քիմիական տարր չկա, անգամ մաքրող միջոցների մեջ լվացքի փոշի, ամանդվանալու հեղուկ, տան մաքրող պարագաներ են, մեր առավելությունը դա է, որ ոչ մի քիմիական տարր չկա, ու մենք մարդկանց առաջարկ եւ մենք ինքներս ենք օգտվում նման որակյալ պրոդուկտից եւ մեր թիմ եկած յուրաքանչյուր մարդուն ենք առաջարկում, այսինքն ընկերությունը հոգնում է մեր եւ մեր ընտանիքի առողջության մասին եւ սա ամենամեծ առավելությունն է կարծում եմ։ Նվերներ ընկերության կողմից, որովհետև մեր ընկերությունը հսկայական նվերների փաթեթներ է տրամադրում մեր բոլոր նորեկներին եւ յուրաքանչյուր նորեկ հնարավորություն ունի 6 ամսվա ընթացքում մոտ 150,000 դրամի նվերների փաթեթ ստանալ։ Այսինքն մարդը ուղղակի կատարում է իր տան գնումները, չէ՞, այդ գնումները այսպես թե այնպես պիտի կատարես դու, բայց ոչ մի խանութ քեզ չի տալի ոչ զեղչ, ոչ նվերներ, առավել եւս որակյալ պրոդուկտ էկո, հիմքով, իսկ մեր ընկերությունը այդ ամեն ինչը տալիս է։ Նվերների շատ լավ փաթեթներ, դա մեկնարկային ծրագիր է կոչվում։ Ամենասիրելի, ամենահաճելի խթաններից մեկը դա տարեկան 18-ից 19 անգամ եկամուտ ստանալն է, այսինքն ոչ թե մենք տարին 12 անգամ ենք եկամուտ ստանում, քանի որ մեր աշխատանքային ամիսը 21 օր է տևում, երբեմն էլ նաև 14 օր է տևում, եւ փաստորեն նայեք ինչքան շատ եկամուտ մենք կարողանում ստանալ մեր ընկերությունից 18-ից 19 անգամ։ 10,000 անուն ապրանքատեսականի ունենք, այսինքն շատ մեծ է մեր ապրանքատեսականին եւ ինքը դեկոր չի, հնարավորություն կտա նախ մեկ ինքներս 100%-ով օգտվենք մեր պրոդուկտից, մեր տան համար, ընտանիքի անդամների համար ինչ-որ պետք է եւ մեր թիմ եկած մարդիկ էլ իրենք էլ օգտվեն այն ամենից, ինչը որ կա մեր ընկերությունում, իսկ մեր ընկերությունում կարելի ասել ամեն ինչ կա բառի իմաստով։ Սիրելի, ամենագովելի խթաններից մեկը դա ճանապարհորդությունն է, ընկերության կողմից անվճար ճանապարհորդության հնարավորություն,
տարբեր երկրներ, այնր 5 աստղանի շքեղ հյուրանոցներ, այս վերջերս տեսակ մեր տնօրենները ինչ 7-օրյա շքեղ հանգիստ վայելեցին, այո, Եգիպտոսում, մենք ստեղ որ մրսում էինք, իրանք վայելում էին, եւ այդ անմոռանալի էր, իրոք յուրաքանչյուր մարդ ցկտի, որ այդ ճանապարհորդություններին ինքը մասնակցի, որովհետեւ դա մի այլ կարգի մոտիվացիա է տալիս, հատկապես երբ որ ընտանիքով ես, հա, եւ ընտանիքի հետ եւ գործընկերները հետը, մի խոսքով այդ ամենասուպերն է։ Այ ուզում եմ մի հատ ոգևորիչ այսպես լուր ասել, հա, այս տարվա ճանապարհորդությունը Կուբան է, որը որ ընկերությունը տրամադրել է, շեշտ եմ, հա, անվճարելի, որովհետև անվճար են լինում ճանապարհորդությունները ընկերության կողմից, դա վերաբերում է ոսկե տնօրեններին, այ ով կհասցնի դառնա ոսկե տնօրեն եւ այդ նշված է ժամանակահատվածում, ինքը կճանապարհորդի Կուբա անվճար։ Բայց բացի դրանից մենք նաև վերջերս մեր դեպտակ տնօրեն Քնարիկ Խաչատրյանի հետ քննարկում ենք հա տնօրեններով եւ մի շատ լավ էլի ուրախալի լուր Թայլանդ, հա, որը այո Թայլանդը վերաբերվում է արդեն տնօրեններին, ովքեր որ կհասցնեն տնօրեն դառնալ, մոտ 2 անգամ էլ կպահեն, հա, գոնե, ոչ թե նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին է լինելու, ներառվեն Այ իրենք կարող են Թայլանդ ուղևորվել, այստեղ բոլորը կարող են Թայլանդ Մի տարի ունենք պաստորեն։ Մի տարի ունենք, մի տարի շատ բավականին է ժամանակահատվածը, հա։ Հա, այնպես որ նաև Թայլանդն է ներառված մեր 2022 թվականի ճանապարհորդությունների մեջ, այսպես ասած մի քնեք աշխատեք։ իսկ մեր Զարթուցիչները բոլորը։ Հա, ես ու Անուշիկը իդեպ որոշել ենք 2022 թվականին ընտանիքներով Երուսաղեմ գնալ, դա մեր բարենի երազանքն է, ավելի մեծ, հա, այդ մեծ երազանք է, նաև իմ հեռախոսի էկրանին կա շատ վաղուց Երուսաղեմն է, այդ ամենամեծ նպատակն է, որ Երուսաղեմ գնամ։ Ինքնազարգանալու հնարավորություն, տեսեք, մենք ապրում ենք այնպիսի դարաշրջանում, որ անդադ նույն տեղը մնալը, դա նշանակում է դու կյանքում ոչ մի բանի չհասնես, լճանաս։ Այսինքն հիմա քանի որ տեխնոլոգիայի դար է, հա, համացանցի դար է, դու պիտի անընդհատ շարժման մեջ լինես, այսպես ասած, drive-ի մեջ լինես, ինքնազարգանաս եւ ինքնակրթվես։ Այն մարդը, ով մեր ոլորտում ինքնազարգանում է, ինքնակրթվում է, ինքը բավականին մեծ հաջողությունների է հասնում, հենց այդ գիտական իր աստիճանի հա շնորհիվ։ Իսկ այն մարդը, ով ալարում է գիրք կարդա, աուդիոգրքեր լսի, սովորի, ինքը այդպես էլ մնում է նույն տեղում։ Այնպես որ այդ ինքնազարգանալու, ինքնակրթվելն է բացառիկ երևույթներից մեկն է, որ մեր ընկերությունը հնարավորություն է տալի յուրաքանչյուրին, որ ունենան առաջ գնալու հնարավորություն։ Հաջորդ խթանը դա սերտիֆիկացված ապրանքն է, դե ապրանքի մասին խոսեցինք, բայց մեկ անգամ եւս ուզում եմ, հա, էլի նպատակահարմար մտախոսել, որ ապրանքները սերտիֆիկացված են ու դա շատ կարևոր է։ Դե շատ կարևոր է այդ։ Հա, ահա։ Առաջնային։ Հա, առաջնային ինքը երևույթ է։ Իմանաս ինչ ես գնում։ Մի հատ Ստահություն է իհարկե։ Այ ես իրոք ես որ եկել էի, ես վախենում էի Հայաստանից, անկեր ոչ կարողանում ես ներկը գնես, ոչ կարողանում ես շամպունը գնում ես, կանգնում ես ժամերով նայում ես։ Եվ ամենակարևորը, տեսեք ինքը համացանցով երևույթ է։ Իմանաս ինչ ես գնում։ Մի հատ Ստահություն է իհարկե։ Այ ես իրոք ես որ եկել էի, ես վախենում էի Հայաստանից, անկեր ոչ կարողանում ես ներկը գնես, ոչ կարողանում ես շամպունը գնում ես, կանգնում ես ժամերով նայում ես։ Եվ ամենակարևորը, տեսեք ինքը համացանցով է այդ ամեն ինչը։ Ընկերությունը ավելի շատ իր որակի վրա է աշխատում իր հեղինակությամբ, որովհետև համացանցով շատ արագ է, չէ, եւ լավը եւ վատը տարածվում։ Ու դա շատ կարևոր հանգամանք է։ Ուձիվներ կան, Ամենաբոմբային, այո, ամենաբոմբային խթանը դա ժառանգությունն է։ Այսինքն բիզնեսը կարող ենք ժառանգություն թողնել մեր ընտանիքի անդամներին։ Տեսեք, կան ընկերություններ, որտեղ դու 20-25 տարի հա բիզնես ես ստեղծում ու հետո այդ բիզնեսը զրոյանում է, դու պիտի այդ զրոյից ստեղծես։ Այսինքն քեզ հնարավորություն չեն տալիս դու միլիարդատեր դառնաս, այսպես ասած։ Բայց այստեղ դու, այսպես ասած, միջև կյանքիդ վերջը, հա, ինչքան նպատակահարմար կգտնես, կաշխատես, հետո կարող ես քո բիզնեսը ժառանգություն թողնել
քո ընտանիքի անդամներից մեկին, այսինքն այդ նշանակում է, որ դու քո ընտանիքի անդամներին ժառանգություն ես թողնում միլիարդներ, վիլաներ, չգիտեմ, ապարանքներ, այսինքն ինչը որ դու ինքը քո խելացիության, քո պատասխանատվության շնորհիվ, աշխատասիրության այո շնորհիվ կարող ես ստեղծել։ Տնօրինական բոնուս, այ վերջերս ինքս ստացա տնօրինական բոնուս, վերջին չնայած խոսել եմ ձեռքբերումներից, բայց նա ասաց թեթև մեջը մտնում ոնց ասա։ Բուղալտերում եք։ Հաստատեցի տնօրենի ստատուսը, իդեպ այս աշխատանքային ամսվա ընթացքում ավագ տնօրենս նաև կհաստատեմ, իրար հետ արդեն sense զուգահեռ գալիս են։ 495,000 դրամ ստացա տնօրինական բոնուսը, դա իմ առաջին տնօրինական բոնուսն էր, եւ մյուս եկամուտներս էլ դրան հավելելով տղայիս համար հեռախոս գնեցի, ինչի համար շատ ուրախ եմ։ Այո, բամուսինս հպարտանում է, ասում կինս առե, հա, դրա համար գաղությունը։ Մի խոսքով, տնօրինական բոնուսները, որոնք որ գնալով ավելի շատանում են ու այնտեղ ամենավերջի ստատուսը իրենից ներառում է 495 միլիոն դրամ։ Ահա, ամուսինս ասում է երբ ես ստանալու։ Ասել եմ ստանալու արդային։ Այդպես աղջիկներ ջան, մայրության բոնուս, այ դա էլ եմ ստանալու շուտով, որովհետև այո, մեր ընկերությունը ամենից օգտվում եմ։ Մեր ընկերությունը հնարավորություն է տալիս փոխտնօրեն եւ բարձր ստատուսում գտնվող մամաներին, ովքեր որ նույնիսկ փոխտնօրեն սկսած, ովքեր որ առաջի բալիկ ունեն 221,000 դրամ, երրորդ բալիկների դեպքում 442,000 դրամ, այդ հաճելի բոնուսն է, հա, որպես խթան կստանանք, պասիվ եկամուտներն են շատ մեծ խթան հանդիսանում։ Պասիվ եկամուտը ինքը միացած առանձին դասապրոցես է, որ լավ պատկերացնեք, բայց դուք կարող տարիների ընթացքում ստեղծել տնօրինական ճյուղեր, որտեղ որ կարելի ասել ոչինչ չեք անում, բայց դուք այդտեղից փող եք ստանում։ Դա նույնն է, որ դու տուն ես առնում, տալիս ես վարձակալության, այն նույնն է դա է մեր գործի մեջ, պասիվ եկամուտ։ Քոննա, բայց էլի գումար ունես։ Ահա, դա է հիանալի ինքը խթան է։ Դե մեր եկամուտները 3-ից 23%, դա բավականին բարձր եկամուտ է, երբ որ թիմդ մեծանում է։ Ես միշտ ասում եմ, մենք փայատեր ենք ընկերությանը, որովհետև մենք ոչ գումար ենք ներդնում, ոչ ապրանք ենք վաճառում, ոչ տեղափոխում ենք, ոչ ինչ բաներ հետ կառուցություն չունենք, բայց մենք մինչև 23% եկամուտ ենք ստանում, դա բավականին մեծ եկամուտ է, հա։ Առանց ներդրման բիզնես, տեսեք, յուրաքանչյուր ավանդական բիզնեսի մեջ, եթե դու ուզում ես լավ բիզնես ստեղծել, դու ներդրում ես անում։ Ու դա հարց է, քո դրած ներդրումը քեզ հետո օգուտ կբերի, օգուտ կկրես, թե քո դրած գումարը կկորցնես, այսինքն ռիսկային գործունեություն ավանդական բիզնեսը։ Իսկ այստեղ մեր միակ ներդրումը, որ անում ենք, դա ժամանակն է։ Որովհետև տեսեք երբեմն ասում են բա ապրանք առնել, այդ ապրանք առնելը մենք միշտ էլ առնում ենք։ Հիմա մենք չենք կարող, չէ՞, ասենք գնում ենք խանութում ներդրում ենք անում, շամպուն, լվացքի փոշի ենք առնում, այսինքն մեր միակ ներդրումը այստեղ ժամանակն է, ֆինանսական ներդրում մենք չենք անում, բայց մենք ժամանակի ընթացքում կարող ենք հսկայական փող ստանալ, որը որ նաև կգերազանցի ավանդական բիզնեսին։ Եվ նաև դե տանը նստած աշխատում ենք, տնից դուրս չեն գալիս, այդ արդեն մեծագույն առավելություն է։ Կներես ընդհատելու համար նույնիսկ դա կարելի է որպես մոտեցում օգտագործել, որտեղ շատերին երբ որ առաջարկում ես, առաջինը, որ արդեն դե մեծ մասը տեղեկացված է ցանցային բիզնես ոլորտին, հարցնում են, բայց մենք պետք է գնումներ անենք, չէ՞, պետք է կարողանանք իրենց այնպես մատուցել, հասկացնել, որ այնպես դու գնումներ անում ես, բայց ով է հարստանում, բնականաբար խանութի տերը։ Այդ մոտեցումը ձեր բիզնես պրեզենտացիայի ներկայացնելու մեջ կարողացեք ինչ-որ փոփոխություն անել, որ մարդկանց ճշգրիտ տեղ հասցնեք։ Որ ճիշտ ասեմ, իմ մեծ բանը կոզերը, այսպես ասած, դա է առաջինը, հենց դա եմ ներկայացնում, որ եթե մի բան էլ չհիշեմ հանկարծ, դա հաստատ հիշում եմ։ Տեսեք, անչափ կարևորը նաև մեր բիզնեսի օրինականությունը, այսինքն մեր բիզնեսը ինքը բուրգ չի, ինքը լրիվ օրինական կարգով, հա, դու փոխտնօրենից սկսած կարող ես բացել ԱԾ, գնաս օրինական կարգով քո եկամուտները բանկից ստանաս։ Այս վերջերս երբ որ եկամուտը ստացա, այս վերջի եկամուտը 800,000 դրամ էր, բանկի աշխատավարձը ինչ եք ստանում, ասում աշխատավարձ, հենց աշկերը բացում, աշխատավարձ, ու խառնվել է իր տղաս կողքից կանգնած է, ասում է հեռու գնացեք, ասում տղաս է, ոչ սում չէ հեռու գնացեք, ասում է, հա,
Հա, ահա, հա։ Մի խոսքով ուզում եմ ասեմ այդ Չեմ պատկերացնում էլի իրանք։ որ հա, ինքը գրանցված է պետրեգիստրի կոմիտեին, հա, որպես օրինական աշխատանք ու աշխատանքային ստաժ է գումարում։ Չնայած այդ ստաժը մեզ չի որ մեզ հետո ինչ-որ բան է անելու, որտեղ մենք այնքան շատ փող ենք ստանում, որ ստաժը հա, պետք է չի, բայց դե հիմա փող է, էլի, ըստ փողը եթե Քիչ է։ օրինականությունը շատ կարևոր է, որ դու հանգիստ կարաս Դան ոնց որ այդ ստաժը նորից ուղակի դրա մասին է, չէ՞ խոսքը։ այս քանի տարի որ ունես ԱԶ դրա վրա չէ՞ դե ստաժը, չէ՞ ինքը գումարում, այո։ թոշակ բան։ Օ, դա հնարավոր է մեր պետության մեջ օգտագործես։ Ինքը մենք օրինական տեսեք, ես ինքս ասենք Անուշիկներ, հա, մենք ամեն ամիս եկամտահարկ ենք վճարում 5% մեր ապրանքաշրջանառությունից ենք զինվոր է դրոշ բանիշի գումարն ենք վճարում։ Ես ինքս երամսյակը մեկ մոտ 90,000 պետությանը հարկ եմ վճարում։ Հա, ոնց բազի է դու բացում։ Մենակ աշխատավարձի չենք պահով եք վճարում։ Դե հա, օրինական քո եկամուտից դու պետք բիզնես է էլի դու անում։ Սա օրինական ինքը բիզնես է, բայց ոչ թե ավանդական, այլ օնլայն։ Լավ, նույն վճարները անում ես։ Ոնց որ ասենք ավանդական բիզնեսում, բայց ուղղակի սա օնլայն է։ ինքը գրվում է գովազդային գործակալություն։ Այո, գովազդի հիման դուք վրա։ ուղղակի որ դուք որովհետև այնտեղ կա եւ աշխատավարձ դուք մենակ եկամտահարկ, բայց շահութահարկ կամ բան, այսինքն երբ որ դուք ապրանք չեք իրացնում, էլի, դուք չեք վաճառում։ Որպես գովազդ։ Ապրեք, դուք վաճառք չկա, որտեղ դա արդեն ուրիշ հարկատեսակ է, բայց ձեր հարցը, այո, դուք ինքը որպես արդեն աշխատող իհարկե ԱԶ ձևավորվի իրանց տաշկեթան այն ձեր էր հետաքրքրում ուղղակի որ այդ բանկով փաստորեն դուք ստանում եք աշխատավարձ ես վերջին հիշացեք այդ PDF-ը ցույց կտամ մի հատ կնայեք ավելի լավ որպես հաշվապահել պատկերացում կազմեք ահա այդպես եւ վերջի միջազգային բիզնես դա արդեն մեծագույն առավելություն է որովհետեւ մենք համագործակցում ենք շուրջ 50 երկրների հետ այսինքն մենք ոչ միայն Հայաստանում ունենք բիզնես այլ շուրջ 50 երկրներում ունենք բիզնես ու դա բավականին մեծ առավելություն է այո տեսեք երբ որ մեկը Հայաստանում հա ենթադրենք խանութ է ինչ-որ դնում բիզնես է դնում ասեն օ նա ինքը խանութ ունի բայց մենք ոչ թե մենակ Հայաստանում խանութ ունենք մենք 50 երկրներում խանութներ ունենք ու մենք այդ 50 երկրների այդ բիզնեսն ենք անում ու դրանից բավականին մեծ շահույթ ենք ստանում Ну, առավելությունները էլի շատ են, աղջիկներ ջան, եթե ինչ-որ բաց բան մնաց, կետ մնաց, ավելացնեմ, որ ասենք խանութ բացել է տվյալ մարդը սասը։ Ինչ-որ ինքը երկրից գնում է, չի կարող վերցնի ու տանի խանութը իր հետ։ Մերն էլ է բիզնեսը գրավել։ Այո, որ ուր էլ գնա, մերն է դա, մեր բիզնեսը մեր ձեռքերում է։ Օրինակ իմը շարժական բիզնես չէ, երբ որ ես երկար տարիներ Թալինում էի ապրում, խանութ ունեի, աշխատացնում էի, երբ որ տեղափոխվեցինք արդեն ամուսնուս գործի բերումով աշտարակ քաղաք, հետո հիմա Երևան, իմը բիզնեսը վերջ, այդ իմ երկար տարիների չարչարանքը, ներդրումը, անքուն գիշերները, ես այդ ամենը մեկ օրվա մեջ փակեցի ու եկա։ Իսկ այս բիզնեսը որ ուզում ես կյանքը մրսնով վայելի, կյանքը քոնն է։ Այո, իսկապես դա Դու լրիվ